Իմ համար զարմանալի է, երբ որ մեր հանրությունը սկսում է մեկնաբանել այն մասնագիտական տեղեկությունը, որ տալիս է պաշտպանության նախարարությունը, որ իրոք քարովաճարի հատվածում եղել են հակառակորդի դիվերսանտներ եւ նրանք գործել են հատուկ նախապատրաստված պլաններով եւ ինչ եք կարծում հակառակորդի դիվերսանտը պետք է իրենց այսպես համալրված համազգեստով հանդերձանքով հայտնվի մեր տարածքում եւ հանգիստ քայլի մեր տարածքում անկասկած նա պետք է այն տեսքը ունենա որպեսզի մեր տարածաշրջանում մենք նրան չկարողանանք այսպես բացահայտել եւ տարբերակել որովհետեւ այդ խմբի հիմնական նպատակը եղել է ոչ թե դիվերսոն հետախուզական դիվերսոն գործողությունները այլ եղել է հենց հետախուզական գործողությունները եւ այն նյութերը, որ մենք գտել ենք եւ այսօր գտնում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իրավապահ մարմինների մոտ, նրանց մոտ ցույց են տալիս, որ նրանք ուսումնասիրել են ընդհանուր առմամբ քարվաճարի ամբողջ տարածքը, բոլոր ենթակառույցները, բոլոր զորամասերը, շարասյուների զորամասերի շարժերը եւ դրանք պետք է համապատասխան նյութ հանդիսանային Ադրբեջանի ղեկավարության համար համապատասխան որոշումներ ընդունելու համար։ Այդ դիվերսանտները հանցագործներ են եւ առաջին հերթին նրանք պետք է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենքներով եւ միջազգային նորմերի համաձայն դատապարտվեն։ Կարծում եմ, որ այս պահին խոսակցություն չի գնում նրանց Հակոբ Ինջիղոլյանի հետ փոխանակելու, որտեղ Հակոբ Ինջիղոլյանը մոլորվել եւ շփոթվել եւ անցել է նրա տարածք, իսկ սրանք դիվերսանտներ են, որոնք որ պետք է պատժվեն, ընդ որում խիստ կերպով պետք է պատժվեն։